Քանի որ Երևանում գործում է տարածաշրջանում ամենաերկար զիպլայնը եւ աշխարհում միակ զիպլայնը, որ անցնում է կամրջի տակով, մենք ուզում ենք մեր հանրությանը ցույց տալ ու գովազդել Երևանում եղած, այսինքն մենք զարկ ենք տալիս ቱրիզմին եւ սրա բուն նպատակը հենց գովազդն է, որպեսզի Երևանում եւս մարդիկ օգտվեն ու ճանաչելի դառնաս։ Մեր այստեղ գալու ունի երկու նպատակ։ Առաջին հերթին ուզում ենք նաեւ քարոզարշավը օգտագործենք նմանօրինակ նախաձեռնություններին սատարելու համար, որովհետեւ սա շատ լավ տարբերակ է այգիները վերակենդանացնելու ու աշխուժ նելու համար, բացի դրանից ուզում ենք քարոզարշավին մի քիչ ավելի երիտասարդական շունչ հաղորդել։ Been all around the globe trying to protect your soul.